Արցախի առաջնագծի երկայնքով մարտի 28-ից 29-ի լույս գիշերը մինչև առավոտյան ժամը 10-ը հրադադարիական խախտումներ չեն արձանագրվել եւ օպերատիվ մարտավարական իրադրությունը մնացել է լարված մարման որոշակի դրական միտմամբ։ Արցախի տեղեկատվական շտաբը տեղեկացնում է ադրբեջանական զորքերը շարունակում են մնալ Խարագլխի փարուխին հարակից հատվածում ամրացված նույն հենակետերում։ Արցախի զինված ուժերը շարունակում են պաշտպանական դիրքերի ամրացման ու թշնամու զսպման լրացուցիչ միջոցառումների կատարումը շարունակական աշխատանքներ են տարվում ռուս խաղապազորակազմի հրամանատարության հետ նպատակա ադրբեջանական հնարավոր սադրանքների կանխմանը եւ ադրբեջանական զինված ուժերին իրենց ելման դիրքեր վերադարձնելուն։ Արցախի պատկան մարմինները բոլոր հնարավոր մեխանիզմներով հետևում են իրադրությանն ու ադրբեջանական կողմի գործողություններին եւ ըստ կարիքի լրացուցիչ հրապարակումներով կտեղեկացնեն իրավիճակի զարգացումների վերաբերյալ։ ԱՄՆ կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահները պետ դեպարտամենտին կոչեն արել օգտագործել իրենց ձեռքի տակ եղած դիվանագիտական բոլոր գործիքներն ադրբեջանի նախագահի ռազմատնչ գործողությունները դադարեցնելու նրան բանակցությունների սեղանի շուրջ վերադարձնելու համար։ Կոնգրեսականներն ընդգծել են ադրբեջանի զորքերի տեղաշարժը դեպի Արցախի հող նրա կողմից անօթաչու թռչող սարքերի օգտագործումը եւ այդ տարածքում խաղաղ բնակիչներին բնական գազի հիմնական աղբյուրի ձգելը 2020 թվականի հրադադարի խախտում է եւ սպառնալիքի անմեղ մարդկանց համար։ Հայաստանի բիզնես շրջանակների մոտ կանգնած Արմենիա 24-ի աղբյուրը տեղեկացնում է, որ Ռուսաստանից Հայաստան եւ այլ երկրներ նույնպես ցորենի եւ ալյուրի արտահանման արգելքը դեռևս հանված չէ, բայց այդ ուղղությամբ բանակցությունները շարունակվում են, ըստ մեր աղբյուրի շատ մեծ է հավանականությունը, որ առնվազն ԵԱՏՄ անդամ երկրների նկատմամբ արգելքը կհանվի, մանավանդ որ ԵԱՏՄ անդամ Ղազախստանը եւս ցորենի արտահանող է եւ մնում են Հայաստանը, Ղրղստանը եւ Տաջիկստանը։ Հնարավոր տարբերակի համարվում ԵԱՏՄ անդամ երկրների համար ցորենի արտահանման որոշակի քվոտայի սահմանումը, որպեսզի ցորենը չվերարտահանվի երրորդ երկրներ։ Ըստ մեր աղբյուրի այս պայն անհանգստանալու պատճառ չկա, քանի որ Հայաստանում արկայն ցորենի եւ ալյուրի բավարար պաշարներ։ Ընդամենը 3-4 ամսից Ռուսաստանում կսկսվի ցորենի բերքահավաքը, քանի որ Ռուսաստանը արտադրում է իր ներքին պահանջարկից առնվազն 1.5 անգամ ավելի ցորեն, ավելցուկն այսպես թե այնպես արտահանվելու է, սակայն Ռուսաստանն այդ ցորենը չի վաճառելու իր հանդեպ ոչ թշնամաբար տրամադրված երկրներին, այդպիսով ցորենը եւս դարձնելով քաղաքական եւ քարոշական պատերազմի զենք։ Արմենիա 24-ի Ռուսաստանի աղբյուրը տեղեկացնում է, որ այդ երկրի բանակում էականորեն ավելացել են ինքնախեղման դեպքերը մարտ ամսին փետրվար ամսվա համեմատությամբ նման դեպքերի կրկնակի եւ ավելաճ արձանագրվել։ Ռուս զինվորականներն այդ կերպ փորձում են խուսափել ուկրաինական ռազմաճակատու արգելու հեռանկարից շատ դեպքերում քրեական պատասխանատվության ենթարկվելը գերադասելով ռազմաճակատում զոհվելու վտանգից։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը որոշել է արմատապես կրճատել մարտական գործողությունները Կիևի եւ Չեռնիգովի ուղություններով։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարի տեղակալ Ալեքսանդր Ֆոմինը։ Այն կապակցությամբ, որ Ուկրաինայի չեզոքության եւ միջուկազերծ կարգավիճակի, ինչպես նաեւ Ուկրաինային անվտանգության երաշխիքներ դրամադրելու պայմանագրի շուրջ բանակցություններն անցնում են գործնական հարթություն, հաշվի առնելով այսօրվա հանդիպման ընթացքում ՌԴ պաշտպանության նախարարության կողմից քննարկված սկզբունքները փոխադարձ վստահությունը բարձրացնելու եւ հետագայում բանակցություններ վարելու ու վերանշված պայմանագրի ստորագրումը համաձայնեցնելու վերջնական նպատակին հասնելու համար որոշում են ընդունվել արմատապես բազմակի կրճատել ռազմական ակտիվությունը Կիևի եւ Չեռնիգովի ուղություններով, լրագրողներին ասել է Ֆոմինը։ FIFA-ն համագումարի հաջորդ նիստում կքննարկի Ռուսաստանի ֆուտբոլային միության կարգավիճակի հարցը։ Ֆուտբոլի միջազգային ֆեդերացիան որոշում է կայացնում դադարեցնել Ռուսաստանի ֆուտբոլային միության անդամակցությունը, թե հեռացնել նրան կազմակերպությունից։ Ինչպես հաղորդում է Match TV-ին, FIFA-ի նախագահ, ինչպես նաև Ասիայի եւ Աֆրիկայի ֆուտբոլի կոնֆեդերացիաները հակված են կասեցնել Ռուսաստանի անդամակցությունը։ Երկու պատիժների տարբերությունը կանում է նրանում, որ հեռացնելու դեպքում ֆեդերացիան վերականգնելու գործընթացը շատ ավելի բարդ է, երկու դեպքում էլ կգործի միջազգային խաղերի եւ տրանսֆերների արգելքը։